Ու այսպես շարունակ մինչև ուշ աշուն, գյուղական այգիներում աշխատանքի պակաս չկար։ Կադրերը 2015-ի մայիսյան մեր նկարահանումների պահոցից են, երբ այցելել էինք Արարատի Արմավիրի գյուղեր տեսնելու, թե ինչ է փոխել գյուղացու կյանքում պետության կողմից իրականացվող սեզոնային զբաղվածության ծրագիրը։ Վճարել գյուղացուն սեփական հողում աշխատելու դիմաց։ Կառավարությունն աջակցության այս տարբերակը առաջին անգամ փորձնական կիրառեց 2013 թվականին Արմավիրի մարզի այգիների ցրտահարությունից հետո։ Դրամական աջակցության միջոցով փորձելով գոտեպնդել տուժած այգետերերին, որպեսզի նրանք չխռովեն իրենց հողերից շարունակեն աշխատել, մշակել։ 2014-ից հետո արդեն փորձնական ծրագիրը դարձավ պետական ծրագիր։ Ծածկույթն էլ մեծացավ, ընդգրկելով հանրապետության ողջ տարածքը։ Այսօր այն գործազրկության հաղթահարման ուղված պետական կարևոր ծրագրերից մեկն է։ Ապրիլից արդեն զբաղվածության տարածքային կենտրոններն իրենց մատյաններում գրանցված գյուղացիների հետ սկսեցին կնքել սեզոնային զբաղվածության պայմանագրեր։ Գործազուրկ գյուղացիներից շատերը հնարավորություն ստացան մշակել սեփական հողը ու դրա դիմաց պետությունից աշխատավարձ ստանալ։ Մինչև այդ բանկերի հետ հիմնականում որպես վարկառու առնչվող մարդիկ բանկերում սեփական հաշվեհամար բացեցին։ Օրվա աշխատանքի դիմաց պետությունը օրական 4000 դրամ աշխատավարձ սահմանեց։ Մեկ գյուղատնտեսի հետ կնքվող ծրագրի առավելագույն ժամկետը 6 ամիս էր, առավելագույն արժեքը 350 000 դրամ, կախված աշխատանքների տևողությունից։ Ծրագրի պատասխանատուները ժամկետներ սահմաններից հիմնվել էին հողագործական սեզոնի վրա, վարուցանքից մինչև բերքահավաք։ Ծրագիրը ինքը ոչ միայն ժամանակավոր զբաղվածության խնդիր է լուծում, այլ նաև գյուղացուն մեկ անգամ եւս կապում է հողին, այսինքն հողի եկամտաբերությունն է մեծացնում, ինչպես նաև ինչու՞ չէ, նաև ինքը արտագաղթի խնդիր է լուծում, ինչպես նաև չմշակվող հողերի մշակման խնդիր լուծեց այս հարցը։ 2015-ին սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսությունների աջակցության ծրագրով նախապես պլանավորված էր պայմանագիր կնքել 3200-ից ավելի հողագործի հետ, բայց ընթացքում հնարավոր եղավ ծրագրում ընդգրկել 7000 շահառուի 4700 համայնքից, ծախսվեց մոտ 900 միլիոն դրամ։ Զբաղվածության ժամանակավոր ծրագրից օգտվեցին այն հողագործներն, ովքեր գրանցված էին զբաղվածության տարածքային կենտրոններում, ունեին աշխատաշուկայում անմրցունակ գործազուրկի կարգավիճակ։ Սոցիալական աջակցության այս ծրագիրը կշարունակվի նաև 2016-ին։ Այս տարի էլ նախատեսված է 3217 ծրագիր, 1,125 միլիոն դրամ ընդհանուր արժեքով, ծրագրերի իրականացող ծրագրերի քանակը բավականին մեծ կլինի։ Մեր գյուղը շաբլության ամենագեղեցիկ գյուղն է, ամենաժամանակին ամենահարուստ գյուղն է։ Սա արդեն Տավուշի մարզում ենք, Իջևանի տարածաշրջանի բարձրադիր գյուղերից մեկում։ 2015-ին ժամանակավոր զբաղվածության հաջողված ծրագրերից մեկն էլ տարեվերջին 2 ամիս տևողությամբ Տավուշի մարզի 44 սահմանամերձ համայնքում իրականացված վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագիրն էր, որում ընդգրկվեցին Իջևանի, Բերդի, Նոյեմբերյանի տարածաշրջանների հիմնականում նպաստառու գործազուրկ տղամարդիկ։ Իրենց համայնքներում տեղական պաշտպանական նշանակության աշխատանքներ կատարելու դիմաց պետությունը նրանց համար օրական 5000 դրամ մաքուր աշխատավարձ սահմանեց։ Պետական աջակցությամբ ձեռք բերվեցին նաև անհրաժեշտ շինանյութերը, և 2 ամսում սահմանապակ գյուղացիները միմյանց նեցուկ լինելով իրենց համայնքների հրատապ խնդիրները հոգացին։ Կառուցեցին ճանապարհներ, պաշտպանիչ պատեր, ջրատարերի մաքրման աշխատանքներ կատարեցին, վերանորոգեցին մշակույթի տներ, զբոսայգիներ, ցանկապատումներ արեցին, ապաստարաններ կառուցեցին։ Համայնքները տարբեր էին, հոգսերը նույնը։ Ռմբապաստարանը մեր գյուղերի սահմանամերձ գյուղերի համար հրատապ խնդիր է լուծում, և այսօր փառք Աստծո, որ ծրագրով կարողացանք։ Կառավարությունը պիլոտային այս ծրագրին պահուստային ֆոնդից 60 միլիոն դրամ հատկացրեց։ Ծրագրում ընդգրկվեց 397 գործազուրկ, ամենամեծ թվով մասնակիցները Իջևանի տարածաշրջանից էին 179 մարդ, Նոյեմբերյանի տարածաշրջանից 120-ը, Բերդից 98-ը։ Համայնքներում կուտակված հրատապ խնդիրներին պիլոտային տարբերակով աջակցող ծրագրերը նույնպես 2016-ին կշարունակվեն։ Այս տարի նախատեսվածը ևս իրականացնել 30 ծրագիր արդեն Հայաստանի ողջ տարածքով, ինքը նույնպես այլի պիլոտային ծրագիրը համարվում, և հաջողության դեպքում արդեն մյուս տարի նա ինքը որպես զբաղվածության ամենալիարժեք ծրագիր կներդրվի ու ավելի մեծ ծավալներով։ Տարեվերջին գործադիրը սոցիալական բնույթի մի փոփոխություն էլ արեց, ընդլայնեց ընտանեկան դրամագլխի հաշվեհամարին եղած անկանխիկ գումարի տնօրինման ցանկը։ Այգուտ համայնքի բնակչի կողմից հնչած ողջամիտ առաջարկը օրենսդրական փոփոխության առիթ դարձավ։ Մի ուզում եմ այդ միլիոնը հանեմ չեն տալի, ասում եմ, պետք է իպոտեկային վարձ ձևակերպել,
2014-ից գործում էր հետևյալ կարգը. 3 եւ ավելի երեխայի ծննդյան համար պետությունը տրամադրում էր համապատասխանաբար 1 եւ 1.5 միլիոն դրամ։ Ծնողները կանխիկ ստանում են միայն 500 000 դրամը։ Մնացած գումարից ձևավորվում է ընտանեկան դրամագլուխ, որը հնարավոր է օգտագործել 3 ուղղությամբ, որպես երեխայի ուսման վարձ, հիպոթեկային վարկ մարել, կամ էլ ձևավորել առողջապահական ապահովագրություն։ Այս կարգը, սակայն, գյուղական բնակավայրերում իրեն չէր արդարացնում, քանի որ համայնքների բնակիչների եկամուտները հիմնականում հնարավորություն չեն տալիս օգտվել հիպոթեկային շուկայից։ Գյուղաբնակներին մեծ մասամբ հասանելի են գյուղատնտեսական վարկերը։ Այգուտից հնչող առաջարկը և իրավիճակը ծանրու թեթևանելով, կառավարությունը գնաց փոփոխության։ Այսուհետև ընտանեկան դրամագլուխը հնարավոր է ուղել նաև վարկային պարտավորությունների իրացմանը։ Անկանխիկ գումարը հաշվետերերը կարող են օգտագործել նաև հեռավոր, սահմանամերձ, բարձր լեռնային և լեռնային բնակավայրերում անշարժ գույք ձեռք բերելու համար։